քարոզարշավ չենք իրականացնում, մենք մեր ընկերներով, շարժման անդամներով այցելել ենք Էջմիածին, այցելել ենք Մայրաթոռ, մեր աղոթքը բարձրացնելու Տեր Աստծուն, քանի որ բոլորս էլ լավ գիտենք, որ Աստծուն խնդրելու շատ բան ունենք եւ այսօր ընդամենը պլանավորում ենք մեր շարժման համակիրների հետ հանդիպում ունենալ, այդքանը քարոզարշավ չունենք, այստեղ մենք թեկնածու չունենք, որ քարոզարշավ ունենանք, բայց ամեն ինչից անկախ առիթից կօգտվեմ եւ մեր էջմիածնեցի քույրերին եւ եղբայրներին կխնդրեմ, կհորդորեմ, կոչ կանեմ, որ անպայման մասնակցեն ընտրություններին։ Մենք սատարում ենք այն մարդկանց, ովքեր որ դեմ են Նիկոլին, ովքեր որ դեմ են Նիկոլի արբանյակներին, եւ մեր էջմիածնեցիներին խնդրում եմ, որ ընտրության օրը մաքսիմում մասնակցություն ցուցաբերեն, բոլորով գնան ընտրությունների եւ մենք պետք է հասկանանք, որ այն մարդիկ, ովքեր որ հաշտ չեն իրենց մեջ այն անօրենություններին, այն ապօրինություններին ու այս ամեն ինչ, ինչը որ տիրում է հիմա Հայաստանի Հանրապետությունում, ովքեր որ իրանց ներսում հաշտ չեն այդ ամեն ինչի հետ, իրենք պետք է գնան ընտրության, իրենք պետք է գնան իրենց ընտրությունն անեն, ընդհանրապես կապ չունի թե ում են ընտրելու, թող գնան իրանց ընտրությունն անեն, թող գնան իրենց մասնակցությունը անպայման ապահովեն, քանի որ պրակտիկան ցույց է տվել, որ ցածր մասնակցության դեպքում այս իշխանությունները ավելի ուժեղ են լինում, այդ իսկ պատճառով մենք պետք է ապահովենք բարձր մասնակցություն եւ նորից եմ ասում, ես հորդորում եմ բոլոր նրանց, ովքեր որ հաշտ չեն այս ամենի հետ, ովքեր որ կարծում են, որ անելու բան ունեն, պետք է գնան իրենց մասնակցությամբ մասնակցեն ընտրություններին եւ եւս մեկ անգամ ասում եմ, որ մեր աջակցություն ունեն այն բոլոր մարդիկ, ովքեր որ դեմ են Նիկոլին ու Նիկոլի արբանյակներին։ Պարոն Ալեքսանյան, այդ դեպքում անուններ չեք պատրաստվում հնչեցնել, որ ժողովուրդը կողմնորոշվի, ի վերջո մեր ձևով ում է սատարում։ Կարծես թե խուսափում եք կամ պլանավորված անուններ չեք տալիս։ Չեմ խուսափում, պլանավորված անուններ չեմ էլ ուզում տամ, անուններ տալ առհասարակ չեմ ուզում։ Ես հստակ ասում եմ, մեր ձևով շարժումից ունեն սատարում այն մարդիկ, ովքեր որ դեմ են Նիկոլին եւ Նիկոլի արբանյակներին։ Թե ով է Նիկոլը եւ ովքեր են Նիկոլի արբանյակները, հավաստիացնում եմ ձեզ, ժողովուրդը բոլորից լավ գիտի, թե ովքեր են իրենք։